Դատարանները եւ դատախազությունը փաստորեն հակակոռուպցիոն կոմիտեի ողջ արածը դնում են երկար դարակի ամենավերջում։ Եւ արդյունքում մենք ունենք, որ իհարկե մոտ կես միլիարդ դոլարի չափ վերադարձվել է պետությանը, բայց նաեւ նախկին կոռուպցիոներները այսօր շարունակում են ուտել խմել։ Այսօր Անդրանիկ Քոչարյանն էր, որ Աղվան Գառնիկովիչի գնալ գալուց, ամառանոց գնալ գալուց, հանգիստ ապրելուց, վայելելուց է պատմում մի ողջ համապետական մի կլյուչնիկի, որը հարամել է ընդհանրապես արդարադատությունը, այդքան մարդու ճակատագիր խեղել եւ բացի դրանից էլ ահռելի ծավալի մի գույքի հետ կապված խնդիր ունի պետության հետ։ Եւ նա շարունակում է մնալ անձեռնամխելի։ Եւ այդպիսի Աղվան Գառնիկիչներ ավելի փոքր կալիբրի տասնյակներ են։ Եւ այո, նույն դատական համակարգն է, որովհետեւ գալիս են կոնսերվատիվ իրավաբանները, որոնք ասում են, որ դատարանները պետք է շարունակեն աշխատել, մենք հո բոլորին չենք հանելու, այո, բոլորին, ովքեր իրենց տեղում չեն, այո, պետք է հանվեն իրենց այդ աթոռների վրայից, որոնց համար այդտեղ նստելը չի ենթադրում հանրային եւ պետական շահ։ Սա է, որ լինելու է դատական ռեֆորմ, այլ ոչ թե այն իմիտացիան կոնսերվատիվ իրավաբանության շրջանակներում։ Համաձայն եք, միացեք մեզ։